Համայնքային ոստիկանության Քանաքեռ-Զեյթունի բաժնի ծառայողները մայիսի 8-ին ժամը 20:05-ին օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ Ռուբինյանց փողոցում գտնվող սուպերմարկետի մոտ երկու օտարերկրացիների վեճն ավարտվել է դանակահարությամբ։ Րոպեներ անց ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնից է հաղորդում ստացվել։ Կենտրոն զանգարած քաղաքացին հայտնել էր, որ Պարուժ Սևակի եւ Ռուբինյանց փողոցների խաչմերուկում դանակահարություն է տեղի ունեցել, մեկ անց տեղափոխվել է հիվանդանոց։ Քանաքեռ-Զեյթունի բաժնի համայնքային ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Ռուբինյանց Պարուժ Սևակի փողոցների խաչմերուկում հայտնաբերվել, մարմնական վնասվածք պատճառելու կասկածանքով ձերբակալվել եւ բաժին է տեղափոխվել 23-ամյա օտարերկրացի մի երիտասարդ։ Նա հայտնել է, որ ինքն է դանակահարել 22-ամյա ամերկրացուն։ 23-ամյա օտարերկրացին կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել է Քանաքեռ-Զեյթունի քննչական բաժին, նախաձեռնվել է քրեական վարույթ։ 23-ամյա երիտասարդը կալանավորվել եւ տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Ժամը 22:49-ին հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ բուժօգնության տեղափոխված 22-ամյա Վիջեյ Կ-ն մահացել է։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 11-ին ժամը 15:45-ից ճգնաժամային կառավարման ազգային եւ մարզային ճգնաժամային կառավարման կենտրոններ ահազանգներ են ստացվել, որ քամու հետևանքով Երևանում, Աբովյանում, Վանաձորում, Դիլիջանում, Իջևանում, Արագածոտնի մարզի Ջամշլու, Կոտայքի մարզի Աղավնաձոր, Փյունիկ, Արմավիրի մարզի Մրգաստան գյուղերում վնասվել են տանիքների թիթեղներ, անձրևատար խողովակներ, տապալվել ծառեր, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայր են մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Երևան քաղաքի մարզային փրկարարական վարչությունների փրկարարական ջոկատներից մարտական հաշվարկներ, ավտոսանդուղք, փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական եւ ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խմբերը։ Փրկարարներն իրականացրել են տարածքների սահմանազատման, տանիքների, մասնավորապես Երևան քաղաքի Երացու փողոցում, կառուցատարերի ապամոնտաժման, անձրևատար, ծխատար խողովակների ամրացման, տապալված ծառերի մասնատման եւ հեռացման աշխատանքներ։ Ուժեղ քամու հետևանքով գրանցվել է 57 արտակարգ դեպք, Երևանում 44, Արմավիրի մարզում 1, Արագածոտնի մարզում 2, Լոռու մարզում 4, Տավուշի մարզում 2, Կոտայքի մարզում 3, Արարատի մարզում 1 դեպք։ Բոլոր ահազանգերին փրկարարներն արձագանքել են, ցուցաբերելով համապատասխան օգնություն։ Մայիսի 5-ից 12-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4983 խախտում, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 209 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենա վարող 179, առանց վարորդական իրավունքի վկայականի 336, կեղծ վարորդական իրավունքի վկայականով երթևեկող 1 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 50, չամրակապված վարելու 961, առանց մանկական նստատեղի քարսիթի 10, վարելու ընթացքում ծխելու 407, վարելի սեռախոսից օգտվելու 244, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 40 եւ 1814 այլ իրավախախտում, 173 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 420-ը տեխնիկական զննություն չանցած, 80-ը լուսարձակների անսարքությամբ, 71-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 60 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15155 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 248 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենա վարող 231, առանց վարորդական իրավունքի վկայականի 662, կեղծ վարորդական իրավունքի վկայականով երթևեկող 1 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 74, չամրակապված վարելու 3739, առանց մանկական նստատեղի քարսիթի 209, վարելու ընթացքում ծխելու 426, վարելի սեռախոսից օգտվելու 577, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 57, արագության գերազանցման 2242 եւ 4341 այլ իրավախախտում, 478 ավտոմեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1646-ը տեխնիկական զննություն չանցած, 359-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 20 բեռնատար, 151-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով։ Բացի այդ տարբեր կասկածանքով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ տարվել 55 անձ։ Ներքին գործերի նախարարության շրջիկ սպասարկման գրասենյակները մայիս ամսին կշարունակեն հանրային ծառայություններ մատուցել Հայաստանի Հանրապետության մարզերում։ Ներքին գործերի նախարարի հրամանի համաձայն մայիս ամսին ծառայություններ կմատուցվեն հետևյալ բնակավայրերում։ Մայիսի 15-ին եւ 16-ին Կոտայքի մարզի Նոր Հաճն եւ Բյուրեղավան համայնքներում,
Սյունիքի մարզի Կորնիձոր, Տեղ, Շինուհայր համայնքներում։ Իսկ մայիսի 23-ին վերնշված մարզի համայնքներում կիրականացվեն մայիսի 15-ին եւ 16-ին ներկայացված դիմումների հիման վրա փաստաթղթերի հանձնման աշխատանքներ։ Շրջիկ սպասարկման շրջանակում քաղաքացիները կարող են փոխանակել անձնագիրը, ստանալ ժամանակավոր պաշտպանության վկայական, տեղեկանքներ, իսկ Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձինք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար կարող են տեղում դիմումներ ներկայացնել։ Վարորդական իրավունքի ու սեփականության վկայականների, հաշվառման վկայագրի փոխանակման կամ կորստի դեպքում քաղաքացիները մոտենալով շրջիկ գրասենյակ կարող են նորը ստանալ օգտվել նաև հաշվառման քննական բաժինների կողմից մատուցվող այլ ծառայություններից։ Հարգելի քաղաքացիներ, roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում եւ տուգանքի չափը կկազմի 8000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից եւ վճարեք 20%-ով պակաս։ Հարգելի քաղաքացիներ, բջջային էլեկտրոնային ստորագրությունը կարող եք ակտիվացնել էլեկտրոնային կրիչ ունեցող եւ առանց կրիչի նույնականացման քարտերով։ Ձեր նույնականացման քարտի PIN եւ PUK կոդերը եզակի են եւ կորցնելու դեպքում վերականգնել հնարավոր չէ։ Սակայն եթե կորցրել եք դրանք, քարտը վերաթողարկելու կարիք չկա։ Նույնականացման քարտով կարող եք մոտենալ բջջային օպերատորի գրասենյակ եւ հեշտությամբ ակտիվացնել էլեկտրոնային ստորագրությունը։ Կյանքն անգին է։ Ամրագոտին կյանքերը փրկում։ Ամրագոտին կյանքեր է փրկում։ Ամրակապրիր։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին Կյանք է փրկում։ Հրդեհները շրջակա միջավայրի կենսանվտանգությանը սպառնացող մարտահրավերներից են, որոնց առաջացման պատճառները գլխավորապես մարդկային անուշադրության արդյունք են։ Հաճախ մարդիկ չգիտակցելով բացասական հետևանքները, գյուղատնտեսական աշխատանքներին ընդառաջ այրում են խոզանն ու բուսական մնացորդները, նպաստելով հողի որակական հատկությունների կորստին, բուսական եւ կենդանական աշխարհի ոչնչացմանն ու մթնոլորտային օդի աղտոտմանը։ Խոզանների այրումը վատթարացնում է հողի օրգանական կազմը, նվազեցնում խոնավությունը, նպաստում է հողում եղած օգտակար նյութերի քայքայմանը, նվազեցնում է հողի բերիությունը, նպաստում է թոքերում քաղցկեղի առաջացմանը, առաջացնում է հազ, ցավ կրծքավանդակում եւ շնչառական խանգարումներ, ոչնչացնում է միջատներին, սողուններին, մանր կաթնասուններին, խոչընդոտում է սննդանյութերի ցիկլը, սնման շղթայի կապերը եւ բույսերի սերմերի տարածումը, ինչը կարող է հանգեցնել տեսակների անհետացման կամ դրանց պոպուլյացիաների նվազեցման, ազդում է էկոհամակարգի ինքնավերականգնման հատկության վրա։ Հարգելի քաղաքացիներ, զերծ մնացեք խոզանների այրում կատարելուց, պահպանելով շրջակա միջավայրի կենսաբազմազանությունը, իսկ նկատած հրդեհի կամ ծխի դեպքում զանգահարեք 911 հեռախոսահամարին։ Վարորդները պարտավոր են կապույտ գույնի առկայծող փարոսիկ եւ ձայնային արձանշան միացրած շտապօգնության մեքենաների մոտենալու դեպքում զիջել ճանապարհը նրանց անխոճոդոտ անցումն ապահովելու նպատակով։ Ճանապարհը չզիջելը առաջացնում է տուգանքի նշանակում նվազագույն աշխատավարձի 20 պատիկի չափով 20000 դրամ։ Իսկ զիջելու ընթացքում որևէ իրավախախտում կատարելը այլ հնարավորության բացակայության պայմաններում վարչական պատասխանատվություն չի նախատեսում։ Զիջիր ճանապարհը, րոպեն կարող է կյանք արժենալ։